Μήνα τη Μόγεσε γορά. Μόγες! Γεσε. Ακούνα ματατά! Έρουγε να με έκανε τα κοιτιάσμα. Βουουουουι! Ήντζόσε τζιόσμα. Κόρος κίσπαϊς χεντεν. Άπιν κόρο γάμω τε τζάγα να τελεί. Ω, κόφι. Λάβω βάση. Ούμω τα ύμπω τι άλλαγα. Ούμω τπερνέ. Τζε. Μπαρε, ο κρίκ. Γιάντα, έλα τούτς. Αντί στήρλιγκε Λούκας πιάζω βράρι. Κοίτ, λάβει. Μάτσι μκανή κίτσα σπάσα. Αλλά, ας τον ενετικό και μη κανές. Δεν σαβόρ ξέρω μέσα. Όχι. Λάβουμε δάζει. Πάμπα σάσμι, κνίγε λάμπανι, παϊζάτσος μυστάγανι. Ինչ կարծիք եք էլ կլասիկոյում ով կհաղթի։ Մեսինքը կարողանա գոլեր հեղինակել։ Ինչ է ձեզ ասել Խիրարդո Մարտինոն խաղից առաջ։ Աղվամաս պեխիկներ էդ, խիչ ես անում։ Յալա, ընկանի կաչի։ Հաճելի է, հաճելի է։ Հելուն այկի հավեն ամավի։ Ույ, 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 մանջուկի չի ձեր, վախ, վախ. Ապիճատող են ամելին. Ազիս, բայ չի մացար, կնիկը սնձի դավաճան էլ ա։ Պրիտոմ իմ հետ։ Ավա լավ թարգի, ապրիլի մեկ եմ անեմ։ Իսկ ես չէ։ Արա։ Εσύ ρεπ χάγα, εσύ φουτμπολ μπιζνές Σίστε κόμμαρ, παπά, οι μπάλικ μέρι τέας Σίστε είναι αυτά βάλτσικα, στέτες μάνε σιάσθαμ Στέ με να κάσχα τα κουκαρτίνκ να κανάτουμ Οβάσουμ βορ αρσέναλ, οι φουτμπολοι με σκιάντσικα Γιατί με να ξέζα τα βουμδούκ να γε κατεϊνάκ Οντ αρσέναλ, οι φουτμπολα ζάργα τσάμ Չեր կարա ես կան էներգյան ավայետար, իմ ստեղծած խաղի սխալների վարա ես սովորել եմ, ով որ մի աշկով էր նայել իմ թիմին, ու անշել ու կրել եմ, իշտակից կելել եմ, իշկան կուրետները իմ թիմից, տակները ես արգում եմ առողջկան կուրենցյա, բայց եթե հանգարս պենալը ծուրխապիկ, սախի վրա Ormi! Մեծ ախպերներ ասում, որ Արսենալի տրիներ ապուշ գյադայա։ Դես բան չկա ես յատմի չայում պացան է։ Ու ապսեր եթե տենալ ունեք ընձի։ Ապսեղ ընձի ուզում տենակալա։ Հեր ու գնացիր կնձնից, ես իմ աչը կանշած իմ Արսենալին եմ մարզում մարա։ Սանք եք ե